Բարև ձեզ, ժողովուրդ ջան։ Իմ անունը Դավիթ է։ Ես ուզում եմ այսօր խոսամ company culture-ի մասին։ Ինչի հենց այս թեման որոշեցի ընտրել։ Ուրեմն իմ աշխատանքային կարիերայի ընթացքում հասցրել եմ աշխատել 4 տարբեր ընկերություններում, բոլորը արտասահմանյան, ոնց որ ասում են multinational, multicultural ընկերություններ են եղել, ու ամեն մեկում աշխատելով տեսել եմ ինչ-որ սպեցիֆիկ մի բան, ինչ-որ միտեղ մի բան դուրս շատ է եկել, միտեղ մի քիչ-քիչ, ինչ-որ համեմատության մեջ, երբ որ դրել եմ արդեն այդ 4 ընկերությունները, որտեղ աշխատել եմ, մի օր որոշեցի մի հատ article գրեմ այս թեմայի շուրջ, որտեղ ոնց որ այս տերմինը արդեն շատ է սկսվում Հայաստանում է կիրառվել, տարբեր ձևերով ընկերությունները բնութագրելու համար, եկեք հասկանանք ինչ է իրանից ներկայացնում company culture-ը, ես ոնց դա տեսա, ոնց պատկերացրեցի, ուզում եմ հիմա կիսեմ իմ կարծիքն ու տպավորությունները ձեր հետ։ Սկսենք նախ առաջի հարցը, որ ասում են ինչ է company culture-ը, ուրեմն տերմինը ձևավորվել է 80-ականների ժամանակ, իսկ ավելի լայն տարածում սկսել է գտնել 90-ականներին, սկզբում միգուցե ինքը ավելի շատ ասոցացվում էր, օրինակ, չգիտեմ, dress code, աշխատանքի երբ է պետք գալ, երբ գնալ, ինչ որ ընկերությունը ստիպում է բոլորին, չգիտեմ, կոստյումով, գալստուկով գան գործի, ինչ որ տեղ չէ, այն մեկը ասում է պարտադիր պիտի ժամը 9-ին գա գործի, 6-ին գնաք, այն մյուսը չէ, ու ժամանակի ընթացքում, ցենց ասած մարդկանց պահանջներն էլ երբ որ շատացան, այս company culture-ն է սկսեց իր մեջ ներառել շատ ավելի շատ բաներ ու հիմա եթե փորձեմ ընդհանուր sense-ի մի բերել, հա, ինչ է նշանակում company culture-ը, դա այն ընկերություններում իրանց աշխատանքային այդ business process-ներից դուրս մնացած բոլոր հարաբերությունները սահմանող մի հատ տերմին է, այսինքն թե ինչպես են աշխատողները շփվում իրար հետ, ինչպես է իրանց շփումը մենեջմենթի հետ եւ այլն, ինչպես է ֆիրմայի մոտեցումը վերաբերմունքը աշխատողների հանդեպ, այս sense ընդհանուր առմամբ ինքը այտենց ավելի sense ասած բարոյա հոգեբանական ինչ որ տերմին է, զատ այդ մնացած գործնական բաներից։ Ուրեմն երբ որ հասկացանք արդեն ինչ է իրանից ներկայացնում company culture-ը, հիմա հարցը առաջանում թե այդ company culture-ը ոնց պետքա ձևավորվի։ Դրա ձևավորողները ովքեր են, այն մարդիկ, ովքեր ամենասկզբից ընդունվում են ֆիրմա, առաջի աշխատողները, տեսականորեն հենց իրանք էլ դառնում են այդ company culture-ի հիմնադիրները։ Ասենք կան ընկերություններ, ովքեր հլը մենակ տերն է, արդեն ինքը հստակ սահմանում է կանոններ, որ այս sense պետք լինի իմ ֆիրմայում, պետք է ժամին գան, sense գնան, sense աշխատեն եւ այլն։ Ու անգամ Forbes-ում էլ հոդվածներ կա գրած դրա շուրջ, որ culture-ը դա պետքա լինի ընկերության գենետիկ կոդի մեջ, այսպես ասած, այսինքն հենց ամենաառաջի աշխատողից ֆիրման ունի culture-ը։ Անձամբ ես չեմ կիսում այդ մոտեցումը, որովհետև culture-ը ստեղծում են այդ առաջի աշխատողները, ու culture-ը հենց նախատեսած է աշխատողների համար, այսինքն տերը չի կարա միշտ իմանա, թե ոնց պետքա լինի, որ աշխատողների համար լավ լինի, իրանք են ստեղծում են հաճելի միջավայրը, որտեղ իրանք երջանիկ աշխատում են։ Ու քանի որ ստեղ խոսում եմ հենց այդ մարդկանց մասին, այսինքն դուրս է գալի, որ շատ կարևոր փաստ է, որպեսզի սկզբում դու ու ընդունում ես աշխատանքի, իրանք ունենան այդ մակարդակը, թե տեխնիկական, թե մարդկանց հետ շփվելու եւ այլն, որ իրանք այդ ճիշտ culture-ը ստեղծեն։ Դրա համար շատ կարևոր է առաջի hiring-ը, որ հենց սկզբից ճիշտ մարդիկ ընդունվեն ֆիրմա, ստեղծեն այդ ճիշտ culture-ը։ Բնական է, ժամանակի ընթացքում, երբ որ մարդիկ գալիս են ֆիրմա, նոր աշխատողներ, ամեն մեկը ինչ-որ մի տեղից է եկել, մեկը տեսել է մի բան, որ դուրն եկել է իր նախորդ ընկերությունում, եկել է ստեղ, դա չկա մտածում է, որ կարող է այդքան լավ ֆիրմա չի եւ այլն, ընթացքում այս culture-ը կարա փոփոխվի, բայց եթե դու գտնում ես, որ ասենք այս դրվածքով ֆիրմայում ամեն ինչ շատ լավ է աշխատում, բոլորը երջանիկ են, աշխատանքը արվում է լավ, պետք է ուրեմն մյուս աշխատողին գործի ընդունելուց փորձել տեսնել ինքը ինչքան է cultural fit-ը նում քո company-ի հետ, այսինքն մարդը ինքն իրանով կարող է շատ ուժեղ պրոֆեսիոնալ է, շատ լավ աշխատող է, բայց իր մարդկային հատկությունները քո մնացած աշխատողների մարդկային հատկությունների հետ չեն համընկնում, ասենք կարա դա առաջացնի ինչ որ կոնֆլիկտ, մարդիկ սկսեն անդրամադիր գալ գործի, լավ չաշխատել եվ այլն։ Դրա համար միշտ չի, որ եթե դու օրինակ տեխնիկական ընկերություն ես, ամենաուժեղ տեխնիկական անձը լավագույն ընտրությունն է քո open position-ը, ասենք, լրացնելու համար։ Կարող է ինքը պրոստը cultural fit չի լինում մնացած մարդկանց հետ։
Դրա համար պետք է զգուշությամբ մոտենալ ամեն նոր աշխատողին, բայց միևնույն ժամանակ ցանկացած նոր աշխատող էլ իր հետ կարաբերի մի հատ նոր իդեա, որը ինչ-որ բանը կարա դարձնի ավելի լավ։ Օրինակ, sense նայենք, ինչ որ մեկը X ֆիրմայից գնում է Y ֆիրմա, տենում է այս Y ֆիրմայում, չգիտեմ, PlayStation չկա դրած, աշխատողները ազատ ժամանակ չեն կարող խաղան։ Սկսում եմ մտածել, այս ինչ վատ ֆիրմա է, ասքի չի մտածում իմ մասին, ես ազատ ժամանակս ոնց անցկացնեմ եւ այլն։ Ու պետքա ինքը ունեն այն մտնոլորտը, որ կարողանա գնա կիսվի, ասի, այ ես գտնում եմ, որ մեզ PlayStation-ը պետք ու հասկանա այդ PlayStation-ը, որ հիմա չկա, ինչի չկա։ Միգուցե իրանք ասեմ, որ գիտես, մինչև քո գալը դա եղել է, բայց մարդիկ սկսեցին վատ աշխատել, շատ էին խաղում, կամ ասեն կասի լավ միտք է, եկեք անենք, կամ էլ կասի հա լավ միտք է, բայց դրա գումարը կհատկացնենք, չգիտեմ, 3 ամիս հետո, մյուս ծախսերը պլանավորելուց։ Ու արդյունքում այդ աշխատողի մոտ մութ, ասենց ասած, չի մնա այդ հարցը, թե ինչի մենք չունենք PlayStation, որը իրան այդքան անհանգստացնում է իր գործի տեղը։ Հիմա անցնենք առաջ, քանի որ ասացի, որ այդ hiring-ի process-ը շատ կարևոր է company culture-ը ձևավորելու, հետագայում պահելու, ավելի լավը դարձնելու համար, ես ուզում եմ մեջ վերեմ Կայք Աբասակի խոսքերից մեկը, երևի մի մասը գիտի իրան, ինքը ժամանակին Apple-ի evangelist-ներից էր, հետո գնաց Motorola եւ այլն, բավականին մեծ փորձ ունի այդ բաների ու իր The Art of the Start գիրքը, եթե կարդացել եք, այնտեղ սրա մասին ինքը խոսում է։ Ասում է, good people hire people better than themselves. So A-class players hire A-plus player, but others hire below their skills to make themselves look good. So B players hire C players, C players hire D players, եվ այդպես շարունակ։ Ու ես լրիվ համամիտ եմ ես մտքի հետ, որտեղ ես անձամբ իմ ես աշխատանքային տարիների ընթացքում տեսել եմ, որ եթե մեկը Կավասակի սահմանած հենց այդ A-class player-ներից է, ինքը փորձում է մինիմում իրապես մեկին ճարի, կամ եթե մեկը մի քիչ իրանից ավելի թույլ է ինչ-որ հատկություններով, փորձում է իրան դարձնի ավելի լավը, այսինքն թիմը միշտ բարձր ավելի բահի, ու այս դեպքում, այս կանոնի դեպքում, սենց ասած, ես նկատել եմ միշտ, որ ստացվել է շատ լավ արդյունք, ընկերությունը ունեցել է շատ լավ culture, ընկերությունը դարձել է շատ ցանկալի ուրիշ մարդկանց համար, ովքեր ուզեցել են այնտեղ աշխատեն, հենց որ այս բանաձևը ես անձամբ կարծում եմ, որ աշխատող է, ու շատերը կան, որ կիսում են իմ կարծիքը։ Հիմա եկեք խոսանք, այսպես ասած, հենասյուների մասին, հա։ Company culture-ը հասկացանք ինչ է, հասկացանք ովքեր են իրան սահմանում, բայց այդ սահմանումը ինչ որ ձև պետք է արտահայտվի։ Այսինքն, եթե կա company culture, ենթադրվում է կա ինչ որ արժեքներ, որոնց շուրջ այդ մարդիկ հավաքված են այդ ընկերությունում, այդ արժեքների շուրջ իրանք աշխատում են, այդ սկզբունքներով իրանք աշխատում են ու դարձնում են իրանք աշխատանքը այն հաճելի աշխատանքը, ասենց ասենք, որը ուզում են լինեն։ Եկեք հիմնական դիտարկենք, հա, ինչ պիլարներ են լինում։ Օրինակ, հիմա ընդհանուր ցանկի վրա ասենց ասած անցնենք, հետո հատ-հատ ամեն մեկի մասին խոսանք։ Դրանք իրականում իմ կարծիքով այդքան էլ շատ չեն։ Այսինքն ամենաառաջի բանը հարգանք, no jerks, սրա մասին ես ամառամասն կպատմեմ, team up, work happy, offer opportunities to grow, don't give employees more than he can handle, take care of employees, եւ վստահության մեջ միջավայրը trust atmosphere։ Այսինքն, երբ որ մարդը ընդունվում է աշխատանքի, ինքը ինչ-որ պլաններ է կազմում ֆիրմայի հետ, կարծում եմ քչերն են, որ ընդունվում են մի ամսվա, երկու ամսվա կամ 6 ամսվա պլաններով, ուզում են գործը էլի փոխեն, հետեւաբար իրանք պետք է ինչ-որ մի արժեքային համակարգ, ինչ-որ sense ասած սահմանված կետեր, որոնք կնային իրանք արդյոք բավարարում են թե չէ, կընդունվեն այդ ֆիրմա, ու կիմանան, որ այստեղ կան sense կետեր, իրանք կհասկանան, որ կարան երկարաժամկետ պլաններ կազմել, մնալ այդ ֆիրմայում, լինել երջանիկ աշխատող ու աշխատել պրոդուկտիվ։ Հիմա ամեն մեկի մասին խոսենք ավելի մանրամասն, հարգանքը։ Տեսեք, օրինակ, հատկապես IT ֆիրմաներում այնպես չի, որ ինչ-որ մեկը գնում է գործի, ինչ-որ ֆիզիկական աշխատանք է կատարում, իր պետը իր վրա ժղայնանում է, այս խիչս լավ է, այս ապրանքը պետք է շուտ դասավորի այստեղ եւ այլն, եւ այլն, այսինքն ցիվիլ, ասենց ասած, այս IT մեր ֆիրմաների մեջ շատ կարևոր դեր ունի հարգանքը։ Հարգանքը աշխատողի հանդեպ ու հարգանքը աշխատողի հանդեպ ոչ թե աշխատող գործատու աշխատող այդ շրջանակում մենակ, այլ նաև աշխատողները իրար մեջ։ Այսինքն, եթե թիմում քեզ չեն հարգում, քո կարծիքը, չգիտեմ, այն մոտեցումները, որ դու կիրառում ես գործի մեջ եւ այլն, դա արդեն ինչ որ մի վատ բանի բերում է։ Այսինքն, պետք է լինի փոխադարձ հարգանք, բոլորը բոլորին պետք է հարգեն,
կարողանան լսել դիմացինի կարծիքը, որտեվ լավ մտքերը կարանգան թիմում կամ ընկերության մեջ ցանկացած մարդուց, սկսած այն ամենա ջունիոր աշխատողից մինչև ամենափորձառու մենեջերը։ Այս դրա համար հենց շատ կարևոր է, որ թիմում լինի հարգանք, բոլորը բոլորին հարգեն, կարողանան իրար լսել ու փոխադարձ ճիշտ որոշումներ կայացնել։ Իմ ամենասիրած սլայդն է, սա երևի է, No Jerks, ես միշտ եմ, որ ասում եմ, չեմ սիրել ֆիրմայում ամենաշատը այդ ջերկ կոչեցյալներին, այսինքն ովքեր են այդ ջերկերը, հա, դրանք են մարդիկ են, ովքեր ես ամենտեղ գալիս է, փոխանակ ասեն թիմը նորից, ես կանեմ, ես կվերցնեմ, ես կանեմ, սա իմ վրա թողեք, ես, ոնց որ դառնում է մի հոգու թատրոն, կա մի հոգի, ով գիտի ամեն ինչ, կա մի հոգի, ով կարողանում է անի ամեն ինչ, ու այդ մի հոգուց է կախված ամեն ինչը, որ Վարդյանին ինքը հանկարծ գնաց արձակուրդ, գործը կանգնում է, որ Վարդյանին ինքը սենց ասած նեղացավ, ինչ-որ բանից սկասում է, ես դուս կգամ, աշխատավարձս բարձացրեք և այլն, նորից ինչ-որ վհաչ իրավիճակ է ստեղծվում, այսինքն չպետք է լինեն ջերկեր, սրա հետ կախված, ես կմեջ բերեմ մի քիչ հետո Netflix-ի CEO-ի միատ լավելի խոսք իմ սիրածներից է, պետք է չլինեն ջերկեր, որտև ընկերությունները հիմնված չեն հենց մենակ անհատների վրա, իհարկե անհատի դերը շատ բարձր է, բայց ընկերությունները հաջողակ են ընկերությունները, ովքեր ունեն թիմային աշխատանք. Եթե կա թիմ, այսինքն հաջողությունը գալիս է բոլորից, հաջողությունը պատկանում է բոլորին և ցանկացած ամեն ինչը տեղ էլի պատկանում է բոլորին, ամեն մեկը գիտի, որ ինքը ունի ներդրում, ինքը պատասխանատու է այդ ամենի համար, ուրախանալուց այդ ուրախության մի մասը գալիս է իրան, ձեռքբերումների մասը իրան նայելի, ու բոլորը իրանց զգում են հավասար, չկա մեկը, ով իր ավելի բարձր է իրան դասում մնացածից, ու ասում է ես։ Մյուս մասը, դա թիմ ապ, այսինքն սա էլի տրամաբանական ոնց որ շարունակությունն է, հա, No Jerks-ի, իրականում թիմը շատ կարևոր բան է, հաջողակ պրոդուկտ ստեղծելու մեջ, ոնց որ նախորդ բոլոր ելույթներում էլ ասում էին լսած կլինեք, իրականում ոնց է, թիմը պետք է լինի այն ձև, որ մեկը մյուսի բացը լրացնի, այսինքն մեկը եթե տեխնիկապես ավելի ուժեղ է, քան ստե մնացածը, ինքը փորձում է իր գիտելիքները փոխանցի հաջորդին, սովորացնի, ցույց տքնի թույլ տեղերը որտեղ է, ցույց տա շատ նուրբ ձևով այդ ամեն ինչը ու կատարելագործվելու ճանապարհները նաև ցույց տա ու անմիջական նպաստի այդ ամեն ինչի իրականացմանը։ Ու երբ որ թիմում փոխադարձ հարգանքի մթնոլորտը կա, վստահության մթնոլորտը կա, իրար միշտ օգնելու մթնոլորտը կա, այդ թիմի աշխատանքը չի կարող ունենա վերջում բացասական արդյունք, որովհետև մեկը մեկին օգնելով իրանք միասնական ուժերը դնում են, ստեղծում են այդ ամեն ինչը ու վերջում ունենում են լավ արդյունք։ Դրա համար թիմապը նույնպես շատ կարևոր բան է։ Հաջորդ բանը WorkCap-ի, այսինքն կարելի է ստանալ լավ արդյունք օրը 15 ժամ աշխատելով, առավոտ լույսը չի բացվում, գնում ես գործի, ժամը 10-ին գնում ես տուն, քնում ես, մյուս օրը նորից նույն ձև, արդյունքում շահում է աշխատանքը, բայց դու կորցնում ես քո անձնական կյանքը, դուրս է գալի, դու առավոտից երեք ընկերություն ունես, անում ես լավ գործ, քեզ գնահատեցին, ապրես, բայց դու չունես անձնական կյանք, ու ինչ որ մի օր դու հասկանում ես, որ դու երջանիկ չես, որովհետև դու ուղղակի լարել ես ինչ որ ասենց ասած ռոբոտով, այսքան ժամ աշխատում է, տալիս է այսինչ արտադրանքը, անցնող վերջում ստանում է աշխատավարձը, բայց որտեղ ծախսի առավոտից իրիկուն այդ մարդը գործի տեղն է, դրա համար պետք է երջանիկ աշխատանքի համար դու կարողանաս գտնես այն բալանսը, որը կա քո աշխատանքի ու քո անձնական կյանքի մեջ, իսկ դրա նպաստող բաներից էին օրինակ նախորդ ասացներից թիմ ափը, եթե թիմում դու չունես աջակիցներ, քո գործի մեջ հանկարծ մի փոքր չկարողացար ինչ-որ բան անես, օգնող չկա, դու ստիպված դառնալու ես այդ օրը 15 ժամ աշխատողներից, որ այդ բացերը լրացնես, իսկ երբ որ թիմը լավն է, բոլորի աշխատանքը ուղղված է նույն տեղը, դուք միասնական ուժերով կարողանում եք բոլորիդ համար ստեղծեք այդ բալանսավորված կյանքն ու աշխատանքը։ Հաջորդ կարևոր բանը, որը իմ կարծիքով բնութագրում է լավ ընկերություններին ու կապ չունի դա IT-ա, թե կլինի ինչ-որ ուրիշ ընկերություն, դա offer opportunities to grow, այսինքն մարդ, երբ որ ընդունվում է նոր ընկերություն, 5 ամիս, 6 ամիս, մի տարի նոր է ամեն ինչը, իր համար հետաքրքիր է աշխատում, նոր բաներ է սովորում, բայց ինչ-որ ժամանակ հետո արդեն կախված կոնկրետ ինդիվիդուալից, գալիս է մի հատ ժամանակ, որ ինքը չի տեսնում աճ, ու աճը պարտադիր չի լինի աշխատավարձի տեսքով, որտեղ շատ շատերին մենակ դա չի, որ հետաքրքիր է,
տեսնում եմ արդեն, որ ինքը տեխնիկապես չի աճում, օրինակ, նոր բաներ չի անում, ամեն օր նույն գործն է անում, չկան նոր չելենջներ իր համար, նոր սովորելու բաներ ու հենց դա էլ անձամբ իմ դեպքում շատ ժամանակ եղել է պատճառը, թե ես ինչ չեմ փոխել աշխատանք, որտեղ ես չեմ տեսել, որ ես անձամբ որպես մասնակետ կարողանում եմ աճել, գնալ առաջ, բայց լավ ընկերությունը պետք է ստեղծի այդ հնարավորությունները ու դա այն գաղտնիկներից հա, այսպես ասած մեկն է, որը մարդկանց կապում է իմ կարծիքով ընկերությունների հետ. Եթե ես աշխատում եմ մի տեղ, որտեղ ես գիտեմ, որ կարամ միշտ աճեմ, զարգանամ, տեխնիկական, մնացած բոլոր հատկություններով, ես կմնամ այդ ընկերությունում ու կաշխատեմ, պատճառը որն է, ասենք թողել լավ կոլեկտիվը ու գնալ մի հատ ուրիշ տեղ նոր բաների հետևից. Դրա համար լավ ընկերությունները շանսը տալիս են միշտ իրանց աշխատողներին. Հաջորդ շատ կարևոր բանը, ասում է don't give your employee more than he can handle. Սա էլի այդ երջանիկ աշխատանքի գաղտնիքներից մեկն է, այսինքն եթե դու ունես մի հատ աշխատող ունի մի տարվա ստաժ, դեռ ինչ-որ քիչ քանակի բաներ է կարողանում անի ու դու իրանց առաջերնում ես, բայց չէ, ես էլ արա, ավելի դժվար բաներ ես տալի, բնական է այդ մարդը սկսում է նեղվել, որտեվ իրա այս պահին գիտելիքներն ու փորձը թույլ չեն տալիս իրանց կատարել այդ աշխատանքը, բայց օրինակ շաբաթվա վերջում կամ ամսվա վերջում իրանից պահանջելու են այդ ամենը, իսկ եթե մարդը չի կարողանում տա, հիմա ստեղ ինչ հարց է առաջանում, ով է մեղավոր, ինքը, որ դեռ չունի այդ փորձը, թե այն մարդը, որ իրան տվել է այդ ավել պատասխանատվությունը. Իհարկե սա ավել տալը մարդուն շատ կարևոր է, որպեսզի դու իրան աճացնես, բայց մի հատ հարց կա, դա պետք է լինի շատ սահուն, այսինքն դու պետք է մարդուն բերես այդ նոր մակարդակի վրա ու նոր սկսես իրան տալ այդ համապատասխան մակարդակի ինչ-որ առաջադրանքները, որպեսզի ինքը պատրաստ լինի դրանք անելու, իսկ եթե պատրաստ չի, ինչքան ուզում ես տուր, ինչ ուզում ես ասա, համոզի, ուզում ես աշխատավարձը 10 անգամ բարձացրա, եթե այդ մարդը չունի այդ տեխնիկական հնարավորությունները, հա, այդ փորձը դա անելու, այդ ամենը իրեն երջանկություն հաստատ չի տալու, դրա համար պետք է ամեն մի ղեկավար, ասենք օղակում գտնվող մարդը հասկանա իր, ասենք ասած, ենթական ինչ պոտենցիալ ունի, ինչն է կարողանում լավ անի ու դրա սահմաններում իրան տալ իր աշխատանքի ամենօրյա այդ թասկերը. Ուրեմն մյուս կետը, take care of your employees, ստեղ ասենք շատ խոսում ենք, թե աշխատողը ինչ ձև պետք է անի, բայց նաև ոնց որ ասում ենք, երկրորդ կողմը հարցի, այսինքն ընկերությունն էլ իր հերթին պիտի ինչ-որ բաներ տա իր աշխատողին, հոգ տանի իր մասին, որպեսզի այդ մարդն էլ ավելի կարողանա նվիրվել, ավելի սիրով անի իր աշխատանքը, առանց մտածելու բա, որ անեմ գնահատված կլինեմ, թե չէ, և այլն։ Իսկ հենց այդ ձև հարցերը առաջացան, վաղ թե ուշ մարդը կանգնում այն որոշման առաջ, որ պիտի արդեն դուրս գամ, գնամ ուրիշտեղ. Այսինքն լավ ֆիրման միշտ պետք է հոգ տանի, հոգ տանելը ամեն մի ընկերությունը, ամեն մի ղեկավարը իր ձևով է պատկերացնում, չգիտեմ, կարա դա լինի նրանից, որ ազատ է դրես կոդ լինի կամ ազատ աշխատանքային գրաֆիկ լինի, չգիտեմ, սառնարանում միշտ լիքը խմելու բան լինի կամ ուղղակի ասենք լինի մարդկային այն լավ մթնոլորտը, որ դու զգաս, որ քո խնդիրով ընդեղ հետաքրքրվող կա, եթե պահի տակ գաս, ասես այս ինչ բանը ինձ պետք է, չգիտեմ, ընդառաջեք, գնամ այսօր շուտ կամ ցանկացած ուրիշ բան, դու իմանաս, որ այդ հոգատարության մթնոլորտը կա, մարդիկ իրանց օգնության ձեռը պատրաստ են մեկնել. Ուրեմն մյուս կետը ու իմ կարծիքով նույնպես շատ կարևոր, դա վստահության մթնոլորտն է, այսինքն աշխատողը պետք է վստահի իր մենեջերին, իսկ մենեջերը իր հերթին էլի պետք է վստահի իր աշխատողին. Այս փոխադարձ վստահության մթնոլորտում արդեն բոլորը կարողանում են իրանց ազատ զգան ու այն, որ ասեցի, ինչ որ մեկը գալիս ասում է, ինչի մենք PlayStation չունենք, եթե չկա այս վստահության մթնոլորտը, եթե ես վստահ չեմ, որ իմ team lead-ին կարամ ասեմ, ինչի չենք ունենք մենք PlayStation, այդ հարցը ես իրան չեմ տա, այդ հարցը կմնա իմ մեջ, կսկսի ինձ տանջել ու ստիպված ես չեմ կարա կիսվեմ, արտահայտվեմ ու տեղից սկսվում է ինչ-որ վատ քայլերի, սենց ասենք, կամ երևույթների շղթան. Ու նույն ձև էլ, եթե աշխատողը ասում է, որ ես չեմ կարողացել այս գործը անեմ ժամանակին, օրինակի համար, նույն ձև իր լիդը պետք է հասկանա ու վստահի, որ այդ մարդը չի խաբում. Այսինքն ուշ ինչ-որ բան deliver անելու գաղտնիքը նրանում չի, որ ինքը ուղղակի չէր աշխատել, շատ էր PlayStation խաղացել դրա համար, պետք է հասկանաս, վստահես այդ մարդուն, որ եթե այդ X միավոր գործը ինչ-որ ժամանակում չի արվել, դա ունեցել է պատճառ, օբյեկտիվ պատճառ, ու այդ օբյեկտիվ պատճառի հետևանքով էլ չեն կարել, պետք է փոխադարձ վստահությունը լինի. Հակառակ դեպքում աշխատողը չի վստահի իր ղեկավարի խոստումներին ու հակառակը։
Ու արդեն այս պիլարների մասին, հա, հենասյուների company culture-ի, որ խոսացինք, այստեղ ես ուզում եմ մեջ բերեմ Reed Hastings-ին, ինքը երևի բոլորը գիտեն Netflix ֆիրմա, Netflix-ի ստեղծողն է ու CEO-ն։ Մի հատ լավ քուոթ արել, ասում է do not tolerate brilliant jerks, the cost to teamwork is too high։ Ուստեղ ես խոսքը իմ համար անձամբ ամփոփում եմ մնացած ամեն ինչը, որովհետև ինչքան էլ դու ուզում ես ունեցի մի հոգի, այսպես ասած, այդ brilliant jerk-ը, ով ամեն ինչ անում է, ինքը իրականում ավելի քիչ արժեք ունի, քան թե թիմը։ Պետք է միշտ թիմը բարձր պահվի, պետք է միշտ բոլորի մտքում ու ամեն ինչի կենտրոնում լինի թիմը եւ ոչ թե կոնկրետ մի հատ անհատ, որտեղ թիմը շատ ավելի շատ աշխատանք կարան, քան թե անհատը։ Ու վերջի վերջո սա ասենք ինչ որ, չգիտեմ, երկրորդ համաշխարհային է, չի՞, որտեղ միած հենց հերոս պիտի լինի, ինքը գնա առաջ, զոհվի մի բան անի, հետո լավ լինի, ստեղ թիմն է ստեղծում ամեն ինչ ու թիմն է հանդիսանում բոլոր այդ հաջողությունների անկյունակարը։ Այսքան, ասենք, արդեն խոսացինք, թե ինչ բանար պիլարները, company culture-ն ինչա, ովքեր ստեղծեցին, ոնց են պահում եւ այլն, բայց ոնց որ իրականում ամեն ինչ այդքան էլ հարդ չի գնում միշտ, բոլորն էլ իրancs կարիերայի ընթացքում տեսնում են, որ կան մարդիկ, ովքեր ինչ որ ձև սկսում են խանգարել սրան։ Միգուցե դա պատճառը լինում նրա, որ այդ իրancs գործի ընդունողը հաշվի չի առնում, որ այս մարդը team fit չի լինում մնացածի հետ, կամ ինչ որ հատկություններ ունի, որոնք այդ ֆիրմայում այդքան էլ ընդունելի չեն։ Ամեն դեպքում ինչ-ինչ պատճառներով միշտ բոլոր ֆիրմաներում, երբ որ իրանք մեծանում են, արդեն դառնում են, չգիտեմ, 50, 100, 500 հոգի, գոնե մեկը լինում է, որը այս դիստրոյերների շարքին է դասվում, ինչ որ ձևով սկսում է խանգարել։ Հիմա եկեք տեսնենք, թե ընդհանուր առմամբ իրանք ինչ ձևի են ելնում, հա, ու ինչ ազդեցություն են ունենում ամբողջ ընկերության վրա։ Պետք է միշտ հիշենք մի բան, որ ցանկացած այդպես մի հոգին դիստրոյանող կարա մի ամբողջ թիմի փայլուն աշխատանքը հավասարացնի ոչնչի, կարա այդ շատ լավ թիմում ստեղծի բացասական մտնոլորտ, որ մարդիկ չուզենան սիրով կան գործի, չկարողանան երջանիկ աշխատել։ Ուրեմն, ինչ տիպ կետեր կան, հա, որ բնութագրում են այդ ձև մարդկանց, մասնավորապես people with negative attitude, bad news spears, gossip mongers ու drama queens։ Հիմա սրանց մասին փորձենք ավելի մանրամասն խոսել, հասկանալ, ով ինչ ազդեցություն է ունենում։ Օրինակ, people with negative attitude։ Տեսեք, երբ որ մարդը առավոտյան զարթնում է, գնալու է աշխատանքի, ինքը գիտի իր օրվա մեծ մասը, առավոտից մինչև 3-ը, չգիտեմ, 6-ը, 7-ը, 8-ը, ինքը հասկացնում է իր աշխատանքային վայրում ու շատ կարևոր է, որ այն մարդիկ, ովքեր շրջապատում են իրանց, չլինեն նեգատիվ մարդիկ, որտեվ բացասական մարդը արդեն ամեն ձև սկսում է ինչ-որ մտնոլորտը փչացնել։ Երբ որ դու գնում ես գործի կողքդ, կատակասեր, ուրախ շփտեր ես մարդիկ են, իրանց հետ ավելի շատ հաճելի է բնականա աշխատել, քան թե այն մարդկանց հետ, ովքեր այսպես դեմքերով են գալի աշխատանքի, արդեն բա թերթերում կարդացիք, ես ինչ բանը, ես թանկացավ, այն վատա, վատա, ոնց որ այդ մարդը խնդիրներ չուներ, պիտի նստեր իրանց սաղին լսել։ Դրա համար շատ կարևոր է, որ այս տիպի մարդիկ չլինեն ֆիրմաներում, հնարավորինս քիչ լինի ամեն դեպքում գոնե իրանց քանակը, որպեսզի ընդհանուր մտնոլորտը մնա այն պոզիտիվ ուրախ մտնոլորտը, ինչ որ կար մինչև իրանց։ Bad news bears, ստեղ ինչի մասին է խոսքը, միշտ էլի տենց այդ մեծ ընկերություններում մեկը կամ մի քանիսը լինում են, ոնց որ իրանց աշխատանքային այդ պարտականությունների մի մասը լինի վատ լուրեր տարածելը։ Օրինակի համար, այս ինչ լավ մասնագետը Կանադայի մասնաճյուղից դուրս է եկել գործից։ Եհա դուրս է եկել, դուրս է եկել։ Հիմա ասենք, միշտ էլ մարդիկ դուրս են գալի, ուրիշները գալիս են, բայց կա մեկը, ով զբաղված է այդ ձև լուրեր տարածելով, գալիս է, վсё, ես որ դուրս եկա, վայ, գիտեք ինքը ինչ լավ մասնագետ էր, բայց ինչ պետք է լինի, ու արդեն այդ խոսքերը լսելուց հետո մեկը միանգամից ինչ որ այսպես վիճակ է գալի մի քանիսի մոտ, սկսում են, ահա, էլի ճիշտ է ասում, բա որ դուրս եկավ, ինչ պետք է անենք, ու դառնում է այդ մեր հայտնի հեքիաթներից Կիկոսի մա, այսինքն իրականում ոչի բանը չեր ելնելու, մարդիկ շարունակում են աշխատել, բայց այս վատ լուրը տարածողները արդեն սկսում են այդ, այն որ ասում է բզբզալ, ինչ որ sense խանգարում են այդ մնացած հաճելի process-ներին։ Հաջորդ, ուրեմն խումբը, էլի որ ես տեսել եմ, գիտեմ, լսել եմ, կարդացել եմ, այդ բամբասանք տարածողներն են, sense ասած, էլի մարդիկ կան, որ գալիս են գործի, առաջինը ասենց մի հատ մեյլերը կարդացին, կամ կարողա դաժե առաջինը մեյլերը չկարդան ու անցնում են իրանց իրաց բաղմունքին, բա իմացար այն մի թիմում աշխատողը մի ժամ շուտ էր տուն գնացը, եղել էր մի հատ ուրեմն իշու, որը չէին կարեցե ֆիքսեին, հետո դուրս էր եկել, մեկ է ասենց ինչ-որ լուրեր է տարածվում, որ ինչ-որ մի հատ վատման եղել է, դու մի ասա այդ լուրեր տարածողները հայ ասենց մեկը մեկի ականջին ինչ-որ բան ասե,
Վրացել է, մեկ է այդ արանքում հայտնվում է այս արջը, ասում է ես այդ վատլուրը բերել եմ, սկսում է իր հերթին տարածել, մեկ էլ դրանից հետո մի անգամից նորից ինչ-որ մարդկանց մոտ էս վիճակն է, դրա համար, ոնց որ այս դիստրոյերները սաղ ինչ-որ ընդհանուր բան ունեն, իրանք համ միաժամանակ տարբեր են իրանցից, համ էլ այդ ամբողջ այդ նեգատիվը առանց իրանց բոլորի չէր կարող աշխատել, որտեղ իրանք տենց կապված մի հատ օղակ են էլի, ու ամեն մեկի բացակայության դեպքում ինչ-որ բան էս բացասականից պակասում է. Ու մի հատ էլ էլի ընդհանուր բան կա, շատ ծիծաղալու եմ կարծիքով, այդ դրամա քուինս, այսինքն որ մեկը գալիս է ու ես շատ եմ անձամբ տեսել, որ տենց եղել է մեկը, ով սենց եղել է այդ բոլոր ինչ-որ ինտրիգների կենտրոնում, ինքը անպայման տենց իրա գործն է, որպես զոհ ներկայանալ, այ չիմացաք, սենց բան եղավ, բայց ես մեղավոր չէի, որ այդ գործը տենց եղավ, եւ այլն, ու ստեղծվում է այդ նորից բացասական մի տեղից դուրս է գալի, ես մեր իմացած շղթայով նորից անցնում է, այսինքն ես ձեր մարդիկ է պետք չեն ընկերությանը. Եթե մեկը կա, որ ինչ-որ ցանկացած փոքր բանը պետք է վերածի մի հատ մեծ միջադեպի, դա սենց թիմի տարածքից դուրս գա, սկսեն թիմ լիդերը քննարկել երկու բան, չի քո թիմի ես ինչը, իմ թիմի այն ինչի հետ չկարեցավ լեզու գտնի, հետո էդ էլ վերածվում է մանավանդ, եթե տարբեր դիվիժններ են իրանց դիվիժնների լեվել արդեն վերևների քննարկման հարցի, բայց արանքում մի հատ սենց դրամա քույն էր էլի, այսինքն իրականում, որ ինքը չլներ էս ամեն ինչը չէր լինի, կամ որ իր այդ ինտրիգներին տեղտվող չլիներ սենց ասած, այդ ամեն ինչը չէր լինի, այսինքն էդ էլ պետք է նույն այդ հայրենգի ժամանակ այս ամեն ինչը հաշվի առնես, որ եթե տեսնում ես մարդու մեջ ձև հատկություններ կամ գոնե ընթացքում, պետք է մի ինչ-որ ձև իրանց իզոլացնել կամ չթողես իրանք այդքան կարենան տարածվեն եւ այլն, այսինքն այս դրամա քույները այդ փակում են շղթան, հա, այդ բացասական բաների, որ դրանց հետևանքով հաջորդ օրը առավոտ էս գոսիպ մոնգերներ են գալի գործի լուրը տարածում, հետո դա հասնում է արջին, արջն էլ հասնում է կոլեկտիվին, ու զգում ես այն, որ մի հատ ասենք ինչ-որ փոքր բանից ահագին մեծ խնդիր առաջացավ. Ընդհանուր առմամբ ես ամեն ինչն էր, որ ես կուզենայի ասեի, եթե հարցեր ունեք, խնդրեմ. Այ մի անգամից երկուսից էր պետք սկսել։ Այո, կգնեմ սկզբից, հոգեկան հիվանդությունները նաև որ կարդում ես, ամեն հոգեկան հիվանդությունից մի բան քո մեջ գտնում ես անպայման, ես նույն process-ը նոր ոնց որ իմոտ է, այսինքն ինչ որ ժամանակ drama queen ես, ինչ որ ժամանակ ինչ որ gossip peer ես եւ այլն։ Այս ճիշտ եմ ճապատկեսնում, որ խնդիրը քանակն է, այսինքն օրինակ եթե ինչ որ մեկը ինչ որ bad բան անում, որ շատ թեթևատանում, այդ էլի okay չի, էլի։ Եթե ինքը մի քիչ drama queen չի, այդ արդեն Նայեք ոնց է, ձեր ասացի մեջ իհարկե կա ճշմարտության տոկոսը, ես անձամբ այտենց հոգեբանական գրքեր չեմ կարդացել, որ դենամ ես որ կատեգորիային եմ պատկանում, բայց սենց ասեմ, բնական է, բոլոր մարդիկ էմոցիոնալ են, այսինքն մենք ինչ-որ ռոբոտներ չենք, ցանկացած բան, չգիտեմ, սկսած ասենք առավոտը այդ տաքսու վարորդի իր մեքենակշելու ոճից կամ օրինակ ուզում ես կանաչի տակ լույսը անցնես, մեկը չի զիջում, կարաքո վրա ազդի, ու բնական է, որ դու ինչ-որ իրավիճակներում ամենօր չես կարա նույն դեմքի ժպիտով, օրինակ գազ գործի, չէլ չեմ ասում անձնական ինչ-որ խնդիրները, բայց հարցը այո, նաև նրա մեջ է, թե ինչքան է իրանց քանակը, ու բացի դրանից դու տեսեք, օրինակ որ ասցիկ ինչ-որ մի բան կթեթ, մի բանը դու կարաս գտնես իմանաս քո մեջ, տենց այդ անդրամադիր լինես, բայց դու չտարածես դա մնացածի վրա, այսինքն ստեղ ավելի կարևոր է չտարածել այդ ամեն ինչի, որտեղ մարդիկ էմոցիոնալ են, նորից եմ ասում, մեկը շատ, մեկը քիչ, բայց եթե դու գործի տեղը սկսում ես քո անձնականը տարածել արդեն մնացածի վրա, դա ոչ մի լավ բանի չի վերում, ստեղ երևի գաղտնիքն իրականում նրանում է, որ ուղղակի դու կարենաս զսպես այդ ամենը քո մեջ, ու եթե դու անդրադառնալ ես քո թիմում գտնվող մնացած 4-5 հոգին մեղավոր չեն դրա համար, իրանք կարան փորձեն քեզ հանեն այդ վիճակից, բայց այնպես չի, որ դու պիտի գնաս սկսես իրանց վրա գորգռալ, հետո կանգնես ասես կներեք, ես այսօր տունը ինչ-որ խնդիր ունեի, օրինակ, դա ոչ մեկի խոշոր հաշվով չի հետաքրքրում։ Բայց ու երկրորդ հարցս, որ ելի հիմնականում ունեի, բայց այս culture-ի խնդիրն է, թե անձերի խնդիրը, այսինքն culture-ն է սրան կարգելում կամ տեսեք ոնց է, հենց culture-ը, ոնց ասացի, ստեղծում են անձերը, այսինքն եթե այս ձևի մարդիկ շատ են ու անհատկապես սկզբից, բնական է, որ culture-ը ընկերության կարա դառնա այդ ձև, ու իրան փոխելը կարա լինի շատ դժվար, դրա համար շատ կարևոր է հենց ամենասկզբից, ամենաառաջի աշխատողից այդ ճիշտ դրվածքը հենց ասած դնել, որտեղ եթե դու ունես արդեն 50 հոգի, որոնցից 40-ը այս դիստրոյերներից են,
ոնց որ դու սա գալի դու ես սխալ, որ այդ ձև մարդկանց թողել ես շատանան։ Դրա համար սկզբից պետք է ընդունել պոզիտիվներին, եթե ամեն 10-րդին բաժին ընկնի մի հատ sense negative, իմ կարծիքով իրենք չեն կարողանա այդքան տեսակարար կշիռն իրենց մեծացնել ու ազդեցություն ունենալ մնացած ամեն ինչի վրա։ Okay, merci, yes. Խնդրեմ, շնորհակալություն հարցի համար։ Մերսի պրեզենտացիայի համար, ամեն հարցից վերաբերվում է work-life balance-ին։ Հնարավոր շատ դեպքերում հանդիպում ենք այնպիսի կամպանիաներ, որտեղ որ հիմնականում աշխատում են այնպիսի մարդիկ, ովքեր որ work-life balance չեն պահում, այսինքն ամբողջ օրը աշխատում են, կրկնաջան, այսպես մինչև գիշերվա 1000 աշխատում են, բայց նաև կան մարդիկ, որ այդ կամպանիայի մեջ իրենց լավ չեն զգում այն պատճառով, որ իրենք ուղղակի փորձում են այդ work-life balance-ը պահեն, ու այդ company culture-ի պատճառով այնպես է դուրս գալիս, որ այդ work-life balance պահողները հետո վատամարդ են դուրս գալիս, որովհետև մենակ եթե թիմով հավաքում են գիշեր ժամը 11-ին ինչ-որ բան անելու, բայց այդ work-life balance պահող մարդը չի կարողանում, որովհետև ընտանիք ունի եւ այլն, ինքը վատամարդ է դուրս գալիս ու հետո աշխատանքային խնդիրներ ունենում, ձեր կարծիքով ինչպես կարելի է ամեն ինչը կամպանիայում աշխատող բոլոր մարդկանց վրա տարածել work-life balance-ի այս գաղափարախոսությունը։ Նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել, որտեվ հարցը ուղղակի արտակարգ հարց էր, ես առիթից օգտվելով ուզում եմ շնորհակալություն հայտնել իմ մենեջերին, որ ես work-life balance-ի պահողներից մեկը ինքն է, որ ժամը 7-ին, 7-15 գալի ասում է, ես ինչ կգնացեք տուն, հիմա անցնեմ ոնց էր հարցի պատասխանին, ուրեմն շատ լավ հարց այլ եմ ասում, տեսեք, իրականում ես company culture-ը հիմա ինչի ես ընտրեցի ես topic-ը այսօր խոսալու, որտեվ ինքը գնալով ավելի շատ է տարածում գտե այն պարզ պատճառը, որ թե ինտերնետն է, թե ինչն է, չգիտեմ, մարդկանց ավելի իրազեկ է դարձրել, այսօր առաջվա պես չի, որ դու չգիտես կողքիդ ֆիրմայում ինչ է կատարվում եւ այլն, այսինքն հենց այս պիլարները, այդ culture-ն են ու դրա լուծումը սենց է, երբ ես անձամբ սենց կփորձեի, փորձեի այդ մտնոլորտը փոխել ու ոչ թե փոխել նենց, որ գամ ասեմ, այ ես կարծում եմ սենց հա, բերել լիքը օբյեկտիվ օրինակներ այլ ընկերությունների, որտեղ այդ work-life balance-ը պահպանվում է ու ինչ ձևա նպաստում ավելի productive աշխատելուն։ Եթե քո քայլերը չեն տալի արդյունք, այսինքն մեկ այլի մնացածը այն նեգատիվն են, մյուս ձևով են շարժվում, ես անձամբ կփոխեինք գործից տեղը, կգնայի այնտեղ, որտեղ այդ արժեքները կա, որտեղ ես գիտեմ, որ կարամ գտնեմ իմ work-life balance-ը։ Իսկ իրականում դա ավելի շատ նույն HR-ի պարտականությունների մեջ ամիգության մտնում է, մենեջերների, թիմ լիդերի, իրանցից էլ պետք է գա էլի, եթե դու տեսնում ես, որ ղեկավարը ուղղակի բոլորը ճնշում են ու չեն ընդունում այդ մոտեցումը, իմ կարծիքով դժվար կլինի այնտեղ բան փոխել։ Բայց եթե ընկերությունը այնպես է ու ես կարծես ուզում եմ նորից նշեմ, որ տեսեք, իշմ եք ասցի լավ մտքերը կարողան ցանկացած մարդուց ընկերության մեջ, սկսած ամենաջունիորից վերջացրած փորձառու մենեջերով։ Հիմա եթե դու այդ ջունիոր օրինական բարձրի ինչ որ ավելի ներքևի լեվելի աշխատող ես ու ունես հստակ պատկերացում, որ կարելի է այդ բալանսը պահել, պետք է ասես։ Ինքը նույն քո ղեկավարներն է պիտի տան այդ շանսը քեզ արտահայտվելու, լսելու։ Լուծումը իրականում մի քիչ բան է, մարդկանցից սպეციფიկ է, էլին։ Պետք է հասկանաս այդ միջավայրի վրա դու ինչքան ազդեցություն ունես, կարաս ինչ որ բան փոխես, թե չես կարա։ Եթե կարաս, միանշանակ ես կփոխեի ու կմնայի այդտեղ աշխատեի ավելի երջանիկ, բայց եթե փորձում եմ ու տեսնում եմ արդյունք չի տալի, ինձ թվում է ես այդ տեղ անելու բան չի ունենա։ Հա, իհարկե։ Հեսա միկրոֆոն դերը։ Ճիշտ նա վերջում եմ նորը միացել, ուզում եք company culture-ը ուզում եմ հարցնել, culture ասված է, այսինքն աշխատողների միմյանց միջև հարաբերությունները, ընդհանուր այդ մտնոլորտը կարգավելու հարցում ինչին եք ավելի առաջարկություն դարձ, այսինքն ընկերության կողմից այդ ինչ-որ բանալիությունը ամեն ինչ այդ կարգանում համաձայն, թե միմյանց միջև այսինքն օրինակ այսինքն կազմակերպությունը ինքը ավելի շատ կարա ազդի այդ քաղաքի ձևավորմանը, թե ավելի շատ աշխատողներից է կա։ Ես կարծում եմ, որ այդ ամեն ինչի անկյունակարը ու այդ ամեն ինչը աշխատողներից է գալի, այսինքն այդ կանոնադրությունը դա ուղղակի ինչ-որ երկրի աշխատանքային օրենսգրքի վրա հիմնված,
Իմ կարծիքով մի քիչ դաժը ձևական միգուցե, հա, սենց օրինական դաշ տեղափոխող բաներ են։ Company culture-ը հնարավոր չի թղթով ստեղծել, հրամանով ստեղծել կամ էլ թղթով կամ հրամանով վերացնել։ Culture-ը հենց մարդիկ են։ Այսինքն, եթե միտեղ բոլորը ֆուտբոլասեր են, այդ ֆիրմայի culture-ի մեջ հաստատ ֆուտբոլը կա, չի կարա ուրիշ ձև լինի։ Այսինքն, իրականում ամեն ինչ գալիս է անհատից։ Այդ անհատներն են հավաքվում, դառնում են թիմեր, այդ թիմերն իրանց արդեն culture-ն են ունենում, բայց եթե այն ամենասկզբում բոլորը հավաքվել են նույն արժեքների շուրջ, չեմ կարծում, որ այդ culture-ը կդնի ուրիշ ձև։ Այսինքն, ստեղծողը հենց մարդիկ են, պետք է այդ ինդիվիդուալներից սկսել, ոչ թե աշխատանքային օրենսգրքից կամ ընկերության կանոնադրությունից։ Ճիշտ է, այնքան համաձայն չեմ, այսինքն նույն պետության մեջ եթե վերցնենք, ես վերջերս ցենց շատ ուժեղ համոզմունք ունեմ, այսինքն եթե ինչ-որ բան մեզ դուր չի գալիս, օրինակ փողոցում ինչ-որ մեկը աղբան է դնում, մենք չենք կարող ասենք, այս մարդը վատն է, որտեղ աղբան է դնում, օրենք կա, ասենք Եվրոպայում հենց ինչ չի, օրենք կա, դրա համար չեն լետում, հետո արդեն սովորություն է դառնում, նույնը ասենք աշխատանքի մեջ, այսինքն եթե նախ ընկերությունը ինքը, չէ՞, պետք է ճիշտ ընտրություն անի կադրերի։ Իհարկե, դրա մասին հենց խոսացինք։ Այսինքն, եթե ինչ-որ բան աշխատողները այն չի, ինքը հենց ընկերություն իրականացնում, կարա դա կարգավորի։ Այսինքն, շատ դժվար է, այսինքն մարդու հոգեբանությունը նստելու փոխը, որը հազարամյակներ է։ Ճիշտ եք ասում, դժվար է այդ հոգեբանությունը մարդու փոխել, դրա համար որ սկիզբը պրեզենտացիայի եթե ներկա չեք եղել, այնտեղ դրա մասին խոսացի, որ ամենակարևոր բանը այդ սկզբի ճիշտ հայրենքն է, երբ որ դու ճիշտ ես հավաքում մարդկանց սկզբում ու հետո չես թուլացնում քեզ ու հետագա հայրենքների ժամանակ միշտ փորձում ես ընտրել այն մարդկանց, ովքեր լավագույնն են ֆիթելնում, ասենց ասենք, հա, ձեր թիմին, այդ խնդիրը չի առաջանա։ Այդ օրենքները իհարկե ինչ որ մակարդակի միջև, եթե չեք կարում ոչ մի բան լուծեք, ստիպված անցնում եք այդ աշխատանքային օրենքները արդեն լծակներ որպես, բայց դա այն ամենավատագույնն է իմ կարծիքով, որ կարա լինի, որտեվ իրականում մարդիկ իրանք պետք է փորձեն թիմի մեջ խնդիրները լուծել, էլի։ Այդ ինչ որ միտեղ աղբը գցել, չգցելը օրենքով թույլատրված է, թե չէ, ես վստահ եմ, որ մեր մոտ է թույլատրված չի, բայց գցում են միգուցե հետևող թույլատրված։ Թույլատրված։ Դե ուրեմն նորմալ է, ամեն ինչ թող գցի։ Այդ դեպքում որտեղ է խնդիրը։ Եթե թույլատրված է, բայց լավ չի, չէ՞, որ թույլատրված։ Դե լավ չին, արդեն այդտեղ սուբյեկտիվ կարծիք է գալի։ Օրինակ, եթե թույլատրված է, հաճելի է իրամ։ Ինչ։ Այսինքն մարդկանց սուբյեկտիվ կարծիքով հաճելի է։ Դե գցողի համար ասենք, եթե իր արարքն է, դա իմ կարծիքով մեր քննարկման արարքը չի հանդիսանում, իսկ եթե սենց ասեմ, հա, արագությունը թույլատրելի 120 կմ/ժ, բոլորը քշում են 120, մեկը ասում է, չէ, 90-ով ավելի լավ է, դա իր սուբյեկտիվ կարծիքն է, ինքը կարա 90 քշի, եթե դա էլ օրենքը չի արգելում որպես ներքևիշը։ Իրականում այդ culture-ի հարցը դա մարդկանց հոգեբանության մեջ է ու հենց նմանները նմաններին, որ գտնում են, culture-ը միշտ լինում է շատ լավ, երբ որ նմանները չեն գտնում իրանց պես ու բերում են ուրիշներին, դա բերում է, այդ դիստրոյերներն են հայտնվում, այդ bad news bears եւ այլն եւ այլն։ Այսինքն այդ նեգատիվին է պետք չտաս հնարավորություն աճելու ու շատանալու, բայց եթե ոնց կանես, արդեն իրականում ամեն մի խումբ մարդկանց մոտ մի ձեւ արտահայտվում։ Այդ օրինակ նշեցիք, որ իրաց մարքի իրաց կամ իրաց ծավալ կամ բոնե իրաց մակարդետի մարքանց հանրաշնում, հա, օրինակ, հիմա մենք, ես ենթադրեմ, ես տնորեմ եմ համարում, որ ես եկ ասամ իզնիս լավին կամ իմ մակարդետին եմ ծպտում վերջկը գործի, հավակպես ինչ-որ թիմ և հարդեն նմար, որ դրանով ասպավում, բայց ծուտոսըմ նորակ, հա, ես եմ դեռ չեմ ճանաչում, տես կոնկրետ, որ ասեմ ինքը հաստատ ֆրիա, ես իրան հարցազրույցի ժամանակ հարցը հասկացել եմ, որ ասում եմ, որ իր խոսքերից իր միգծերը նորմալ են, համապատասխանում են, իսկ ինչ սիմպտոմներով կարելի է միջև իր սենց հայորանելու պարտականությունները ստանձնելը, հասկանալ, որ սոտիկի ինքը չի կարողնա, այն չի դասվում, բին է գնում սահմանը։ Հասկացա, շնորհակալություն հարցի համար, տեսեք, ես անձամբ 7 տարուց ավել արդեն իմ աշխատանքային փորձը, ոնց ասեցի, 4 տարբեր արտասահմանյան մեծ ընկերություններում եմ միշտ աշխատել ու 4 տարուց ավել է երևի անձամբ այդ ինտերվյուների մեջ եմ։ Ինքս ինչ ձև եմ, հա, այդ իմ մասով փորձը հասկանալ այդ ինտերվյուների պահը։ Տեսեք, դու առաջին մարդը չես, ով որ ինտերվյու ես անում, ցանկացած ինչ որ ընկերությունում, ցանկացած ինչ որ դերի համար։ Եթե մի փոքր օրինակ, հա, քո նախորդ փորձը հաշվի առնելը, դա իմ կարծիքով այն լավագույններից մեկն է, որ ընտրում ես քո նախորդ փորձը ու սկսում ես
Արդեն դու ունես ինչ-որ մոտավոր պատկերացում, հա, թե ինչ ձևի, ինչ արարքներից հետո ինչ բացասական բաներ են լինում, ինտերվյուի ժամանակ սկսում ես այդ հարցը տալ։ Ասում ես, այս հենց իրավիճակ որ ունի, դուք ձեզ ոնց կպահեք։ Ինքը սկսում է խոսալ, բնականաբար արա անկեղծ չլինի, այդ արդեն մի քիչ ուրիշ հարց է, դի փորձես հասկանաս, մի հատ խաչաձև միգուցե ուրիշ հարց տաս, այդ նույնը, բայց լրիվ ուրիշ տեսակետից, ու ինքը դրան ուրիշ ձև կպատասխանի, կտենաս, որ մարդու մոտեցումը այն չէր, ինչ որ ինքը ասում էր։ Բայց միգուցե հետա, բացում ես, ասենք, ինտերնետը նայում ես, օրինակ interview questions ու չգիտեմ, ինչ որ համապատասխան են title-ը, թե ում որ ուզում ես ընդունես գործի, տեսնում ես ուրիշները նմանատիպ խնդիրը ոնց են լուծել։ Որտեվ էլի եմ ասում, հատկապես այս հարցում, սա շատ հնուց եկած բան է, ասենք հաստատ կա փորձ, հաստատ կան մարդիկ, ովքեր սրա մեջով անցել են, ու վերջի վերջո կարելի է ուրիշներին հարցնել, ասել, օրինակ դուք այս հարցը ոնց եք լուծում։ Բայց իրականում հետա քո փորձի վրա հիմնված, ընդհանուր մոտեցումների վրա հիմնված, ուղղակի այդ հարցազրույցը հենց ինչի համար է, նամանավանդ եթե փուլերով, ամեն փուլում ամեն մեկը իր կարծիքն է հայտնում։ Չգիտեմ, օրինակ տեխնիկական մարդ ես ընդունում, թիմի տեխնիկական անձնակազմը սկսում է իրան հարցեր տալ, ասում է, հա, այս մարդը լավ գործանում է։ Թիմը կարա ասի, բայց ինքը ոնց որ մեր հետ չի կարա աշխատի, որտեղ օրինակ մենք սաղս ֆուտբոլ ասել ենք, ինքը ֆուտբոլը ատում է, մենք խոսում ենք ֆուտբոլից, ինքը նեղվի, կռվենք, ասի մի խոսացեք, մենք ասենք չէ, խոսալու ենք, օրինակ թիմ լեվելի վրա մարդիկ ասում են, մեր հետ ֆիթ չի լինում։ Հետո ասում է առաջ, օրինակ HR-ն է ինտերվյու անում, ինքը ավելի որպես մարդկանց հետ բոլոր տիպի անընդհատ առնչվող շփվող, ավելի միգուցե հոգեբանական լավ պատրաստ է այդ ինտերվյուին, լավ հարցեր տա ու փորձի մարդու մեջ տեսնել այդ կա ինչ-որ պոտենցիալ խանգարող բաներ, որ ինքը կարա վաղը պրոբլեմատիկ դառնա, թե չէ։ Մետո վերջի վերջո կյանքը փոխում է որոշ դեպքերում մարդկանց, այսինքն ինքը կարար այդ ձև չներ, բայց ինչ-որ հանգամանքներից բերելով մի օր փոխվի, դառնա ուրիշ ձև ու դու ուղղակի դա չես կարա կանխատեսես։ Խնդրեմ, ես երևի փոխանցեմ, հա։ Բարև ձեզ, ցավոք մի քիչ միացավ դիզինտացիային, բայց մասնաց հարցում եմ, միգուցե խոսել եք, չգիտեմ, կոնկրետ ինչ քայլեր եք անում ձեր աշխատակիցներին մոտիվացնելու համար, ու ինչ հաջողականության փոփոխում կամ փոփոխում։ Այս շնորհակալություն հարցի համար, իմ կարծիքով ես անձամբ աշխատակից չունեմ, ես ինքս եմ հանդիսանում աշխատակից, բայց մեր թիմում ես անձամբ չեմ կարծում, որ կա մոտիվացիայի պակաս, այսինքն նույն այդ ինտերվյուների ժամանակ ոնց ասացինք, մենք մեր մասով փորձում ենք արդեն իսկ մոտիվացնել մարդուն։ Օրինակ, մենք կգա ինտերվյուի, ինչ որ տեխնիկական 10 հարցից 7-ին է պատասխանել, 3-ին չէ, 3-ի մասին պատմում ենք, ինքը ասում է, հա, դուք տեսեք, ոնց որ փորձում եք այս մասով, ինձ հետաքրքիր է ձեր հետ աշխատել, ինքը արդեն այդ մասով, հա, մեր մասով մոտիվացված է։ Մնացած մոտիվացիան էլ տալիս են, ասենք, ուրիշ լեվելի մարդիկ, ովքեր պատասխանատու են, ասենք, ոչ տեխնիկական մոտիվացիայի համար կլինի, բենեֆիտները կլինի են հաճելի, չգիտեմ, ցանկացած միջոցառումները, որ ֆիրման կազմակերպում է իր աշխատակիցների համար եւ այլն, այսինքն իրականում այդ մոտիվացիան տարբեր տեղերից է գալի։ Մեկի համար մոտիվացիան կարող լինի ուղղակինը, որ ինքը շատ հետաքրքիր գործ է անում, մյուսի համար մոտիվացիան դա եւ ինչ որ բաներ, ինչ որ բաների պատասխանատուն ուրիշն է։ Այսինքն իրականում եթե ամեն մեկը անում է այն, ինչ որ իր աշխատանքային պարտականությունների մեջ է մտնում, ու մի հատ ես սլայդ ունեի դրա համար, ասում եմ, մի պահանջեք աշխատողներից ավել, քան թե նրանք կարողանան։ Այսինքն եթե ամեն մեկը անի իր գործը, այդ մտնոլորտը պետքա որ արդեն լինի, էլի։ Այդ խնդիրը չառաջանա։ Իհարկե, այդ տիպի բաները սենց տենց կազմակերպում են, լինում են։ Դա էլ եմ ասում, կախված է թիմից, կախված է մարդկանց հետաքրքրություններից։ Հիմա ես անձամբ հեծանիվ քշելու հետ այդքան սեր չունեմ, հեծանիվ քշողների հետ չեմ գնում, բայց ինչ որ մեկը բիլիարդ է խաղում, ես էլ եմ սիրում, ես իր հետ գնում եմ բիլիարդ եմ խաղում։ Այսինքն ամեն մեկը ինքն է գտնում իր հետաքրքրությունը, իր մոտիվացիան ընկերությունում, ինչն է իր համար գրավիչ ու գնում անտեղ։ Մեկը կա շատ հայտնի ֆիրմայից, օրինակ Google-ից դուրս է գալի, գնում է մի հատ շատ փոքր ստարտափ, ընդդեմ իր համար հաճելի է, բայց չէ որ Google-ը այս culture-ի մեջ ինձ թվում է բավականին ազդեցություն ունեցել, սկսած նրանից, որ լվացքատներ է տալի աշխատողներին, ասում է գնա քնի գործի ժամին, հետո չգիտեմ գնա ձրի սնվի եւ այլն։ Հիմա մեկի համար դա է մոտիվացիա, մյուսի համար ուրիշը, ու ոչ մի անգամ պետք չի զարմանքով նայել, թե ոնց ինչ որ մեկը Google-ից դուրս եկավ, գնաց մի հատ անհայտ ֆիրմա, այնտեղ ինքը մոտիվացված է ավելի։ Այդ իրականում դու պիտի գտնես էլի որտեղ է քոնը ու ընդեղը գտնվես։ Մենք դեռ 5 րոպե ժամանակ ունենք, եթե հարցեր կան, խնդրեմ։ Ստեղ ոնց որ հարց ուղղակի։
ուրեմն հարցս այդ company culture-ի կետերին ավելաբերում, իրանք շատ իդեալական լավն է թվում, բայց իմոտ անդհատ նենց հարց էր պտտվում, որ դրանք կիրառելի են IT ոլորտի մարդկանց կամ կամպանյաների համար, հիմա հարցս հետևյալն է. Արդյոք ոլորտն է ստեղծում նման մենթալիտետ, թե մենթալիտետը սոտակի մարդկանց ստեղծածն է, եւ ինչքանով ոլորտը ազդում նման policy-ների ստեղծմանը։ Իրականում ոլորտը ի՞նչ է, ինքան անշուշտ առարկա է, չէ՞։ Ոլորտը ինչ որ մարդ չի, որ կարա ինչ որ բան փոխի, այսինքն մարդիկ են հավաքվել, ոնց է, եթե շատ հետ գնանք, ինչ որ չգիտեմ 10 հոգի զգացել են, որ սեր ունեն ինչ որ քարի հետ աշխատելու, դարձել են շինարարներ, այն 10 հոգին ինչ որ Python կտրե դարձել են Python, այսինքն ոլորտները իրանք են ստեղծել։ Ոլորտը ինքն իրանով ես չեմ կարծում, որ ուժ ունի իր աշխատողների վրա։ Ոլորտը այդ մարդիկ ստեղծել են, իրանք ստեղծել են այսպես անգլերեն տերմին կա, չէ՞, community, այդ community-ները ստեղծել են, հիմա ամեն հաջորդ մարդը, որ գալիս է, այսպես ոլորտները շարած են։ Ընտրում է ինքը որտեղ ավելի լավ fit լնում, որն է իր սրտով, ինքը կարա դառնա շինարար, թե կարա դառնա, չգիտեմ, փայտահատ կամ ուրիշ բան, գնում է այդ ոլորտի մեջ ու իր ներդրումն է ունենում այդ ոլորտի ավելի ամրապնդվելու կամ ինչու՞ չէ, նաև ինչ-որ չափով փոխում է այդ ոլորտը, դարձնում է ավելի լավը։ Այսինքն խնդիրը իրականում մարդիկ են ստեղծում այդ ամենը, իմ խորը համոզմամբ։ Ես մեր հարցում եմ ավելի տեխնիկական, դուք HR-ը ցեք ձեր կարծիքով։ Չէ, ընդհանրապես ես iOS developer եմ։ Լավ, ուրեմն չէ, լավ, կտամ այս հարցը, չգիտեմ կարողanak պատասխանել թե չէ, օրինակ մեծ կամպանիաներում hiring-ի ժամանակ գծում են հոգեբանական պատկերը, ու բացի skill-երից նաև մարդուն ընտրում են հոգեբանական պատկերը։ Դուք նման hiring experience ունեք, թե չեք կիրառում դա։ Ոնց ասեցի, մի 4 տարի, եթե ոչ ավել, միշտ եղել եմ hiring process-ների մեջ։ Չէ, այդ տիպի բան ճիշտ ասած չեմ տեսել, որտեղ մի փոքր երևի ավելի զուտ մարդկային բաներ, այսինքն այդ կանոններին հետևելով չէ, մենք ընտրել ենք միշտ մարդկանց ընենց, ոնց որ մենք ենք եղել, ում հետ զգացել ենք մենք կարանք սիրով աշխատենք, ով սիրով կաշխատի մեր հետ, ով կլինի երջանիկ, մենք այդ ընտրությունը արել ենք դրա հիման վրա։ Իսկ այդ հոգեբանական տեստեր բան, չգիտեմ, ես կյանքում էլ եմ ասում, այնպես ոչ նայել եմ ես որ կատեգորիային եմ պատկանում այդ տեստերով, ոչ է երբևիցե փորձել ենք այնպես ինչ որ դետեկտորի վրա նստածնենք վեկին, ասենք հարցնենք, ասենք այդ դու ջապ, քանիսի ես գնալու տուն, քանիսի ես գալու գործի։ Չէ, այդ ամենը այդ վստահության մթնոլորտը, դրա մասին էլ է խոսացել, այդ ձև ենք արել։ Մեր ժամանակը ցավոք սրտի սպառվեց։ Շնորհակալություն բոլորիդ ներկա գտնվելու համար։